կրկին մենք գնել ենք Տոմս տրիբունայում եւ այսօր մենք խոսելու ենք շատ հետաքրքիր թեմաների մասին։ Արդյոք Տրենտ Ալեքսանդր Արնոլդը գիտի, որ Վեստ Արմենիայի ֆուտբոլիստները չեն ստանում աշխատավարձ։ Արդյոք VAR-ը հայերեն թարգմանվում է որպես վառ ապացույց։ Արմեն Վարդանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես ծնվել եմ 73 թվականին, այդ ժամանակ որ ծնվեցի, արդեն գավաթ տարել էին Արարատը, ինձ բահորս սենց որպես կուբոկ էին ասում, ինձ նետում էին վերև, բռնում էին։ Ես ժամանակակից ֆուտբոլում հատկապես շատ կարևոր տարածք կա, դա կոչվում է հանդերձարան։ Մադրիդի Ռեալը ֆուտբոլի պատմության լավագույն թիմն է։ Ես գնամ երևի Զիդանի շնորհիվ եմ ֆուտբոլ սիրել։ Հիմա շատ բարդ է լինել անհատականություն եւ կյանքում, եւ սպորտի մեջ եւ այլ։ Դրա համար հիմա էլ բոլորը իրար սենց օդում առանց գծած դարպասների երկու դրած քարով վիճում են, ես եմ ճիշտ, դու ես նախկին եւ դու ես ներկա։